Երկրապահ կամավորականների միության վարչությունում իրականացվեցին հերթական մարտական հերթափոխերը։ Երկրապահ կամավորականները ամեն անգամ էլ ավելի պատրաստված, վճռական ու վստահ ստանձնում են հայրենի հողը պաշտպանելու պատվաբեր պարտականությունը։ Երկրապահները չեն հոգնում, որովհետև պաշտպանում են սուրբ հողը։ Առանց ինչ-որ բանի թերացումների, ես իրանց էլ եմ շատ շնորհակալ, որովհետև այսքան ժամանակ չի եղել մի հատ խնդիր, որ մենք հանկարծ դրա առջև կարողանանք կակազենք կամ, չգիտեմ, թերանանք կամ վարանենք։ Նաև շնորհակալ եմ մեր հրամանատարից, այդ ամեն ինչը և տենում է, և հասկանում է, և վերաբերվում է դրան։ Արդեն տարիներ շարունակ հերթափոխերը կատարվում են ըստ սահմանված կարգի, բարձր պատասխանատվությամբ և կազմակերպվածությամբ։ Գումարտակ զգա՞ր։ Պարոն հրամանատար, 7-րդ գումարտակը ռազմարվեստի կապակցությամբ շարված է։ Գումարտակի հրամանատար գնդապետ Հովսեփյան։ Եկել է 7-րդ գումարտակին ողջույն։ Ողջույն, պարոն հրամանատար։ Զգաս, հավասարություն դեպի կետոս։ Պարոն հրամանատար, ԵԿՄ առաջին գումարտակը շարված է մարտական հետապահություն իրականացման համար։ Առաջին գումարտակին ողջույն։ Ողջույն, պարոն հրամանատար։ Հազար։ Բոլոր դիրքերը հանձնվում ու ընդունվում են համաձայն մարտական ծառայության կանոնակարգի։ Հայ մեր, օրերկիս ես, Սուրբ Եկեղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եկեղեցի գահ քո։ Շատ-շատ են մեր ջահելները, շատ-շատ լավ ջահելներ ունենք։ Առյուծի պես կռվող տղեկ են սաղը, փառք ու պատիվ մեր զորքին, փառք ու պատիվ մեր բանակին։ Փոքր ժամանակվանից պատանի երկրապահ եմ եղել, հետո ծառայությունից ավարտելուց հետո միշտ մասնակցել եմ եկեղեցու։ Այսօր և ինչպես միշտ մեր երկրապահները կանգնած են հայրենի հողի սահմանին, համբերությամբ, ուժով ու հավատքով։